Դեռ տարեսկզբին պարզ դարձավ, որ սոցիալական եւս մեկ խումբ նախկին ԽՍՀՄ բանկերում ներդրած ավանդների դիմաց փոխհատուցում կստանա։ Դա մինչև 1929 թվականի ծնվածներն են եւ մարտական գործողություններին մասնակցած ազատամարտիկները։ Սա ոչ թե վերադարձ է կոչվում, այլ փոխհատուցում։ Եկեք այսպես հասկանանք, որ տարբեր հասկացողությունները փոխհատուցում դա վերջնական չի նշանակում, որ ավարտված է։ Բայց կատարում է փոխհատուցում, այո, ճիշտ էլ նկատեցիք, որ ըստ սոցիալական խմբերի է եւ դա կատարվում է, իրականացում է կառավարության որոշմամբ։ Եվ կառավարության վերջին որոշմամբ տրվել է մինչև 29 թվականի դեկտեմբերի 31 թվականի ծնված տարեցներին եւ մարտական գործողությունների մասնակցած ազատամարտիկներին։ Հունվարի 1-ից մինչև այսօր 54 տարեց եւ 52 ազատամարտիկ է փոխհատուցում ստացել։ Գործընթացը շարունակվում է։ Իդեպ ազատամարտիկների ցուցակը տրամադրում է Պաշտպանության նախարարությունը։ Ազատամարտիկների ցուցակները ներկայացում է Պաշտպանության նախարարության կողմից սոցիալական նախարարությունը։ Նրանք իրենց կողմից ներկայացնում են սոցիալական ծառայություններին, որը հիմք է հանդիսանում հիմնավորելու նրանց մարտական գործողությունների մասնակցելու մասին։ Բացի դրանից հիմնավորվում է նորից համապատասխան փաստաթղթով ՎԿԱ-կանով Պաշտպանության նախարարության կողմից տրված մարտական գործողությունների մասնակցած կամ տեղեկանքով էլի Պաշտպանության նախարարության կողմից տրված։ Եվ այս փաստաթղթերը ներկայացնելուց հետո արդեն նրանք շահառու են եւ իրականացում է համապատասխան փաստաթղթեր հավաքագրելուց հետո հաջորդ ամսից օրենքով սահմանված կարգով նրանք ստանում են փոխհատուցումը նախկին ԽՆԱ-ի բանկի գումարների համար։ Ինչ վերաբերում է մինչև 1929 թվականի ծնվածներին, ապա նրանց դեպքում կառավարության մոտեցումը փոքրինչ այլ է, այլ կերպ ասած, սահմանվել են չափորոշիչներ, որոնց համապատասխան էլ տրամադրվում է փոխհատուցումը։ Նրանք հաշվառվում են նաև համակարգում որպես ընտանիք, այդպես ասեմ, եւ նրանց նկատմամբ կիրառվում են նույն օրենքները, ինչ որ նպաստառու ընտանիքներին է կիրառում, ասենք չափազանց անդամներ, եթե ունեն մեքենա, եթե անհատ ձեռներեց են, եթե կատարել են մաքսատներում գործառույթներ, ասենք այդ ընտանիքներին, մինչեւ որ դրանցից չազատվեն, ասենք մեքենա ունենալու փաստից կամ հանած ձեռներեցությունից, այդ ընտանիքը չի կարող, այդ ընտանիքի այդ անդամ զարամյալ տարեցը չի կարող ստանա իր գումարը, փոխհատուցումը, ասենք պետք է մաքրվեն, այդ ձերբազատվեն այդ չափանիշներից, հետո նոր արդեն եմնասած փաստաթղթերով հիմնավորված ԽՆԱ-ի բանկի ներկայացած տեղեկանքով գումարների չափի եւ իրենց եմնասած փաստաթղթերով նոր արդեն կարողանում են ստանալ իրենց փոխհատուցումը։ Սոցիալական ծառայության կապանի տարածքային գործակալության պետ Յուր Ամնացականյանն ասաց, որ շատ դեպքերում տարեց շահառուները չեն համակերպվում իրենց ստացածի հետ։ Նրանք գտնում են, որ նախկինում շատ ավելին են պահ տվել բանկին։ Կարծես տարեցները չեն համակերպվում գումարի չափի հետ կապված, բայց ամեն դեպքում եղած հաշվարկը համակարգչի մեջ ծրագրավորված, դա կարգ է, դա ոչ մեկը չի կարող ազդեցություն ունենալ։ Եվ ինչ որ տրվում է, ստանում են իրանց համապատասխան օրենքով սահմանված կարգի գումարի չափ։ Խորհրդային 10,000 ռուբլու դիմաց ավանդատունները 216,400 դրամ փոխհատուցում են ստանում։ Ինչով այսօր չես կարող գնել այն, ինչ նախկին 10,000 ռուբլով։ Ամեն դեպքում սոցիալապես անապահով ընտանիքը ուրախ է նաև դրա համար։ Իդեպ միայն այս տարի 591 նպաստառու ընտանիքի համար սահմանված ամսական նպաստը կազմում է 101,797,100 դրամ։ Սոցիալական նպաստը 530 ընտանիքի համար կազմում է 57,688,000 դրամ։ Հրատապոկություն է տրամադրվել 135 ընտանիքի 6,578,000 դրամի չափով, իսկ մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար 354 ընտանիք ստացել է 41,220,000 դրամ, իսկ ավանդների փոխհատուցումը կազմում է 17,674,556 դրամ։ Դեռ կան ցուցակագրվածներ, ովքեր սպասում են փոխհատուցում ստանալու իրենց հերթին։
Տարվա այս եղանակին գյուղատնտեսությամբ զբաղվող անձանց հիմնարձանարկությունների համար առավել քան զգալի է ոռոգման ջրի կարիքը։ Ղափան ջուր օգտագործողների ընկերության տնօրեն Օնիկ Աթայանը վստահեցնում է, ջուրը առատ է եւ կարող են այս շրջանում բավարարել բաժանորդների պահանջը։ Մենք որոշ հատվածներում գրաֆիկ ենք, գրաֆիկով ենք ջուր տալիս, նենց ենք անում, որ գրաֆիկը չխախտվի։ Պաստորեն մի փոքր ազատ լուսամուտ ենք թողել այդ գրաֆիկների մեջ, վթարների բանի ժամանակ, որպեսզի ասենք բնակեչ, ասենք կոնկրետ իմանա, որ իրանց հողամասը ջրելու հերթնա, ժամանակնա, ջրի չզերկվի։ Այս տարի ոռոգման շրջանը սկսվել է մարտի 20-ից, այս ընթացքում բողոքներ չեն արձանագրվել։ Ջրի կորուստներ լինում, վթարներ էլ լինում, լինում է, վթարները ժամանակին վերացնում ենք, մեծ վթար ենք ունեցել, շատ մեծ վթար, որ էլի վերացել ենք առանց բնակչին անհանգստացնելու։ Ընկերությունը ջուր է մատակարարում մոտ 650 բաժանորդի։ Օնիկ Աթայանը նշեց, որ տարեստարի ոռոգման ջուր օգտագործողների թիվը նվազում է, ինչն է պայմանավորված է այն հանգամանքով, որ Կապանում հողագործությամբ սկսել են քիչ զբաղվել։ Մարտի 20-ին ոռոգումը սկսել ենք, ոռոգում ենք տվել։ Մի փոքր դադարում ենք տվել եղանակների հետ կապված, հիմա այ հենց հիմա իսկական ոռոգման ժամանակաշրջանն է։ Ունենք մոտ 650 բաժանորդ, բայց նենցա, որ ասենք, չնայած բաժանորդների թիվը որոշակի շատացել է նրա հաշվին, որ մենք բոլոր բաժանորդներին ամենափոքր կտոր ունեցող, հողակտոր ունեցողներ նույնիսկ պայմանագրեր ենք կգել և բերել, ասենք, իսկական ուշում դաշտ։ Իսկ մեծ հողակտորներ չունենք, ունենք միայն մի ֆերմեր Ղափանում, Կապանում չեններ Սյունիք համայնքումը, Հայկ Դավթյանը, որ ասենք նորմալ ֆերմերը, եւ ասենք ունի մոտ մի հեկտար ու կես տարածք, ինչպես ասենք Հայաստանի մնացած Արարատյան դաշտավայրի շրջանի ջրօգտագործողները, որոնք առնվազն մինիմալ 3 հեկտարանոց աբոնենտներ են։ Օնիկ Աթայանը խոսեց նաև Սյունիք յուղական համայնքում գտնվող Դիցմայրի բնակավայրի ոռոգման ջրի հարցի մասին։ Դիցմայրի գյուղի պրոբլեմը միշտ եղել է, չնայած իմ հազանգներին բան, որ ոչ սպասում են միջև, ասենք թե օգոստոս ամսին, որ երբ իրենց աղբյուրները չորանում են, նորեն ժամանակ են մտածում, փառք Աստծո, այս տարի մի քիչ շուտ սկսեցին մտածել, հիմա միջոցներ են ուզում հայթայթեն, այնտեղ մոտ մի 800-ից մի կիլոմետր ջրագիծ պետք է կառուցվի, որ կարողանանք այդ համայնքին այդ փոքր գյուղին ջուր տալ։ Աշխատանքները չի սկսվել դեռ այն ֆինանսական հարցերի լուծման պրոցեսումը։ Ոռոգման շրջանը ավարտվելու է հոկտեմբեր ամսին, բայց մինչ այդ Ղափան ջուր օգտագործողների ընկերությունը պատրաստ է ապահովել իր բոլոր բաժանորդներին ոռոգման ջրով։ Մայիս-հունիս ամիսները Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Սյունիքի մարզի ներկայացուցչության համար ամենածանրաբեռնվածն ու հագեցածն էին։ Ներկայացուցչության տնօրեն Արշամ Սարգսյանն այսօր ամփոփեց կատարված աշխատանքը։ Առաջին միջոցառումը, որ մենք կազմակերպել ենք, դա Սիսիան քաղաքում էր, երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա նվիրված։ Մենք Սիսիանում կազմակերպեցինք Սպորտլանդիա նախագահների միջև, բավականին լուրջ հետաքրքիր միջոցառում էր։ Եվ ես իրոք անկեղծանամ, ապշած էի, որ Սիսիան քաղաքում կարող է այդպիսի մեծ մասը հավաքվի, այդպիսի լուրջ մոտեցում ցուցաբերի սպորտային աշխարհին։ Ներկայացուցչության որդեգրած քաղաքականության համաձայն սպորտային միջոցառումներ կանցկացվեն մարզի գրեթե բոլոր քաղաքներում, սկսել են Սիսիանից։ Ինչի Սիսիանում, մեկնաբանեմ, մեր մարզային կառույցը բոլոր քաղաքներում կազմակերպելու է տարաբնույթ միջոցառումներ, ուղղակի մեր անդրանիկ միջոցառումներ, և որոշում կայացրեցինք, որ միջոցառումը սկսենք Սիսիանի, Սյունյաց աշխարհի դարպասներից, Սիսիանատանից, Սիսիան քաղաքից։ Արշամ Սարգսյանը թվարկեց նաև այն նախաձեռնությունները, որոնք արժանացել են Օլիմպիական կոմիտեի հավանությանը և շուտով իրականություն կդառնան վասք լեռնային պայմաններում, սա է ծրագրերից ամենատպավորիչը։ Օգոստոս ամսին նախատեսում ենք մեր Օլիմպիական կոմիտեով կազմակերպել մի գեղեցիկ միջոցառում, որը նաև մարզամշակութային միջոցառում կլինի, բավականին լուրջ, դա մեր ծրագրում կա
խոստուպ լրան գագաթին հասնենք մեր օլիմպիական դրոշը, երագույն դրոշը, եւ այնտեղ կազմակերպենք սիմվոլիկ մի վասկարշավ, որը կանվանենք Վասկ լեռնային պայմաններում։ Մի դեպ ասեմ, որ Վասկ լեռնային պայմաններում նաեւ անցեկացում Եվրոպայի առաջնություն, բավականին լուրջ տենց մրցումներ կա, միջազգային մրցումներ, որտեղ ամբողջ աշխարհով մեկ լեռնային պայմաններում Վասկը ընդունված մրցաձև է, եւ մենք որոշեցինք, որ նաեւ մեր կապանում, մեր լեռնային պայմաններում այս լեռնաշխարհում կազմակերպենք նմանատիպ միջոցառում։ Միջոցառումը իր բնույթով կտարբերվի այլ միջոցառումներից, մնացած միջոցառումներից, նաեւ մշակութային մասկը մտցնենք այդ միջոցառման ընթացքում։ Կհամագործակցեն նաև զինվորականների հետ, այսպիսով ամրապնդելով բանակ-հասարակություն անկախտելի կապը։ Ինչ վերաբերում է թեթև ատլետիկայում կապանցի ատլետների արձանագրած հաջողություններին, ապա մեր ատլետները այս տարվա ընթացքում, 2014 թվականի ընթացքում ունեցանք բավականին լուրջ արդյունքներ արձանագրված։ Իդեպ Լևոն Աղասյանի ասեմ, որ վերջերս Թիֆլիս քաղաքում անցկացվեց Եվրոպայի թիմային առաջնությունը, ազգային հավաքականը մեծ կազմով, թվով 35 հոգի ներկայացավ Թիֆլիս, որպես ֆեդերացիայի գործադիտնորին ես անձամբ ներկայացա այդ միջոցառմանը, եւ մեր համակարգացի Եվրոպայի չեմպիոն Լևոն Աղասյանը այնտեղ գրավեց երկրորդ մրցանակային տեղը երացած մրցաձևում 16 մետր 13 սանտիմետր արդյունքով։ Եվրոպայի չեմպիոն Լևոն Աղասյանի Թիֆլիսում կայացած Եվրոպայի առաջնությունում արձանագրած արդյունքը Արշամ Սարգսյանը օրինաչափ է համարում, քանի որ նա մրցում էր մեծահասակների հետ։ Պայքարը թեժ էր, ասեմ, որ լուրջ մրցումներ էր։ Բնականաբար Եվրոպայի թիմային առաջնություն ուժեղագույն մարզիկներ, երկրորդ տեղը համարենք օրինաչափ, կարող էր, մեր մարզիկը կարող էր պայքարել ոսկու համար, բայց ցավոք սրտի այս անգամ նա բավարարվեց երկրորդ հորիզոնականով։ Կապանցի ատլետները դեռ անելիք ունեն, ասում է Արշամ Սարգսյանը։ Լևոն Աղասյանը հուլիսի 7-ին մեկնեց Ֆրանսիա, որտեղ 15 օրով կանցկացնի ուսումնամարզական հավաք, ապա ամսի 20-ին նա կմեկնի Ամերիկա, Էուգենա քաղաք, որտեղ անցկացվի աշխարհի պատանիների առաջնությունը, ատլետիկայի պատանիների աշխարհի առաջնությունը։ Հույսեր ունենք, որ Լևոն Աղասյանը կարող է աշխարհի առաջնությունում պաշտպան մակարդակով մասնակցել, մեր հանրապետության պատիվը, մեր քաղաքի պատիվը բարձր պահելով։ Մնում է մաղթել հաջողություններ եւ հուսալ, որ պատանիների աշխարհի առաջնությունից Լևոն Աղասյանը կվերադառնա հաղթանակով։